Ընթացում ճիշտ ասած 11-երն էին ոտքի հելե, ես էլ որպես 11-երի դասղեկ իրանց կողքին եմ, ու միասին մենք ուզում ենք մեր պահանջատերը լինել ու երկրին միանալ, մենք ճիշտա չենք կարող իջնել, որովհետև անչափահաս են, բայց մենք իրանց կողքին ենք։ Մեր պահանջը ճիշտ ասած իշխանափոխությունն է, հոգնել ենք։ Փոխվի, վարչապետը լավը չի։ Ինչի՞։ Որովհետև ինչ ասում են նախագահը կատարումը։ Ես ասի պատմիկ մենյուայի ու արգիշտի առաջին եւ արի հայոց արքաների զրուցած երկի մի քիչ թուլացրեց։ Բա ի՞նչ ես ուզում փոխվի։ Տնտեսությունը, մշակույթը։ Ինչը կոնկրետ քո կյանքում ի՞նչն ես ուզում փոխվի։ Դե ամեն ինչ նորմալ է, բայց ժողովուրդը գոչի։ Սկզբից դասատուները դեմ են, բայց հետո դասատուներն էլ իմացան, որ հայրենասիրության հարցն ասել դասատուներն էլ մեզ միացան։